Օնլայն հետապնդում և շանտաժ, սոցցանցերում անհատական տվյալների տարածում, կանանց ու աղջիկների նկատմամբ սեռական բնույթի ճնշումներ, կիբերհարձակումներ և խաբեություն, հոգեբանական ազդեցություն և սպառնալիքներ։ Թվացյալ անվնաս համացանցային տիրույթում ներկայությունը կարող է հանգեցնել ծանր հետևանքների։ Սոցցանցերն ու մեսենջերային ծառայությունները, որոնք մեզ միավորում են աշխարհի ցանկացած անկյունում, երբեմն դառնում են վախի, ճնշումների և սպառնալիքների հարթակ։ Մարդիկ հայտնվում են անտեսանելի հետևողների, շանտաժի, անձնական տվյալների հրապարակման վտանգի տակ, առանց իմանալու, թե երբ և որտեղից է գալիս վտանգը և ինչպես դրանից պաշտպանվել։ Բռնության հետևանքները յուրաքանչյուրիս համար կարող են բավականին ծանր լինել։ Հիմնականում թիրախավորվում են կանայք ու աղջիկները։ Ժամանակակից աշխարհում փոխվել են բռնության ձևերը, հետևաբար դրանց դեմ պայքարի մեթոդները ևս պետք է փոխվեն։ Ոչ միայն պետական կառույցները, այլև քաղաքասարակությունը պետք է ակտիվ աշխատանքներ տանի։ Շատ կարևոր է նաև հանրության ճիշտ իրազեկումը և առհասարակ տեղեկացվածության մակարդակի բարձրացումը։ Հայաստանում պատկերը մտահոգիչ չէ, բայց միևնույն է դեռ շատ մարտահրավերներ կան, որոնք պետք է հաղթահարվեն։ Խնդիրն առնչվում է ոչ միայն տեխնիկական անվտանգությանը, այլև սոցիալական և հոգեբանական բնույթ ունի։ Այն ազդում է մարդու վստահության, ինքնագնահատականի և կյանքի վրա։ Ընդամենը մեկ սխալ գրառումը կամ անհատական տվյալների արտահոսքը կարող է հանգեցնել կիբերհարձակողի կողմից վերահսկվող իրական սպառնալիքների, անգամ անձնական անվտանգության համար վտանգավոր իրավիճակների։ Մարզային բնակավայրեր այցերի ընթացքում, երբ շփվում եմ քաղաքացիների հետ, գաղափարն այն է լինում, որ իրենք նույնիսկ չեն պատկերացնում, որ խոսքը բացասական բնույթ ունեցող երևույթի բռնության մասին է և շատ դեպքերում նորմալ են դա դիտարկում։ Եվ կարծում եմ, որ այս ուղղությամբ մենք չափազանց շատ աշխատանք ունենք իրականացնելու, ավելին ասեմ, մի փոքր ավելի առաջ գնամ, թեև իրապես պետությունը մեծ առաջընթաց է գրանցել նաև պետական մարմինների վերապատրաստումների ու աշխատանքի կատարելագործման առումով այս համատեքստում, բայց բազմաթիվ են դեպքերը, երբ նաև իրավասու մարմինների ներկայացուցիչները պատշաճ պատկերացում չունեն ընդհանրապես բռնության, դրա տեսակների մասին և մի շարք իրավիճակներում հենց իրենք են նպաստում նրան, որ այս երևույթը նորմալ դիտարկվի։ Ինչպես են այս վտանգները հայտնվում առցանց տիրույթում, ովքեր են տուժողները, ինչ քայլեր կարելի է ձեռնարկել պաշտպանելու համար ինչպես անձնական տվյալները, այնպես էլ սեփական հոգեբանական առողջությունը։ Վերջին տարիներին իրականացված տարբեր հետազոտություններ և ուսումնասիրություններ ցույց են տալիս, որ թվային բռնության դեպքերը աճում են, ահազանգելով օրենսդրական կարգավորումների, իրազեկման արշավների, թվային տիրույթում կանանց և աղջիկների պաշտպանության և աջակցության նոր մեխանիզմների ներդրման խնդրի մասին։ Այս համատեքստում իհարկե շատ կարևոր է ի պատասխան նաև ունենալ թվային գործիքներ, որպես կանխարգելման, վախ հայտնաբերման, պաշտպանության և թիրախային ու երկարաժամկետ արդյունքներ հետապնդող քաղաքականություն մշակելու արդյունավետ միջոց։ Նախարարությունը արդեն իսկ տեսանելի քայլեր է ձեռնարկել այս ուղղությամբ, խոսքը իհարկե ՄԱԿ բնակչության հիմնադրամի հետ համագործակցությամբ ստեղծված ընտանեկան և կենցաղային բռնության դեպքերի կենտրոնացված հաշմարման համակարգի մասին է։ Ամեն տարի անցկացվող ընդդեմ գենդերային բռնության ակտիվության 16-օրյակ ամենամյա քարոզարշավի շրջանակում անցկացվող «Միավորենք մեր ջանքերը» հանուն անվտանգ թվային միջավայրի խորագրով հանդիպումը միտված է արձանագրելու այն անասելի արագությամբ աճող խնդիրներին, որոնք ծագում են թվային աշխարհում։ Հենց այս նպատակով էլ ստեղծվել է Safe You հավելվածը, որը կօգնի տուժողին ավելի արագ և ճիշտ օգնություն ցուցաբերել, ճիշտ վերլուծել իրավիճակը։ Մենք նկատում ենք, որ ընթացիկ տարում հատկապես ավելի շատացել են այն դեպքերը, երբ որ գենդերային բռնության զոհ դարձած անձինք ահազանգ անմիջականորեն փոխանցում են հենց ոստիկանության գործընկերներին։ Սա չափազանց պարտավորեցնող գնահատական է, միտում է։ Ես սա դիտարկում եմ որպես դեռևս դրական միտում, որովհետև մեծ ջանք ունենք տանելու, որպեսզի այս պրակտիկան ավելի կայունանա եւ մենք կարողանանք ավելի լավ արդյունքներ գրանցել այս տեսանկյունից, բայց շատ կարեւոր է, որ մենք ի վերջո այս նոր հանգրվանին հասել ենք եւ պլատֆորմը համակցվում է օպերատիվ կառավարման կենտրոնի հետ, ինչը մեզ թույլ կտա նաև թվային տիրույթում դիտարկելու հավելվածից օգտվողների մասին տվյալները եւ նաև ահազանգերի բովանդակությունը եւս վերլուծելու եւ դրա հիման վրա քաղաքականության նոր մոտեցումներ որդեգրելու։ Մասնագետները շեշտում են, առցանց բռնությունը նույնքան իրական եւ վտանգավոր է, որքան ֆիզիկականը։ Նրանց խոսքով անհրաժեշտ է միավորել պետական, միջազգային եւ հասարակական կառույցների ջանքերը պաշտպանության, արձագանքման եւ իրավական կարգավորման արդյունավետ համակարգ ստեղծելու համար։ Համակարգը մեզ հնարավորություն է տալու ընտանեկան բռնության կանխարգելման տեսանկյունից ունենալու վերլուծական շատ մեծ պրոդուկտ, իրականում հասկանալու ընտանեկան բռնության այն հիմնական պատճառներն ու պայմանները, դրանց
դրսևորման ձևերն ու մեխանիզմները, որոնք բնականաբար առավել թիրախային եւ հասցեական կդարձնեն մեր քայլերը ընտանեկան բռնության կանխարգելման ուղղությամբ։ Քննարկման ընթացքում մասնակիցները ներկայացրին թվային բռնության նոր ձևերը միաժամանակ նշելով 16-օրյակի մեկնարկը եւս մեկ հնարավորություն է բարձրաձայնելու այն խնդիրները, որոնց առջև կանգնած են հազարավոր կանայք եւ աղջիկներ։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։